պատմա այր խորենացինը։ Իսկ ով է քնած քերթողահոր գրկում սաղմի դիրքով։ Նա, ում երազներում սահող պատկերները լուսաբացին մարմին էին առնում և դառնում կամուրջ այ ժողովրդի անցյալի և ապագայի միջև։ Երեխություն, մի հարցի կպատասխանեք, քանդակագործ Կարլեն Նուրիջանյանին ճանաչում եք։ Չէ, մեռնեմ սրտիդ։ Ծանոթ եք քանդակագործ Կարլեն Նուրիջանյանին։ Ոչ։ Քանդակագործ Կարլեն Նուրիջանյանին գիտեք։ Ոչ։ Ոչ։ Կարլեն Նուրիջանյանի քանդակները ձեզ ծանոթ են։ Ցավոք ոչ։ Անկեղծ ոչ։ Ոչ։ Չէ։ Ժամանակը հետևում է թողնում ամեն ինչ ու ջնջում անթիվ գրված ու անգիր պատմություններ։ Նրա անունն էլ շատերին հայտնի չդարձավ, գրքեր չգրվեցին ու ֆիլմեր չնկարահանվեցին։ Այդպես էլ կոչումներ չստացավ ու նույնիսկ փողոց չկոչվեց նրա անունով։ Նրա համար կոչումներ եղան իր կերտած արձանները՝ ուժեղ, ինքնատիպ, հզոր, Հայաստանի իսկական խորհրդանիշեր։ Քանդակագործի շնորհը նրանում ձևավորվեց դեղևս մանկուց, երբ Նուրիջանյանն այդ տարիքում հացի միջուկից կենթանիներ է պատրաստել։ Հայրը Արսեն Նուրիջանյանն էր, քարտաշ, զարդագործ, որ հոգատար վարպետությամբ ստեղծել է հանրապետության հրապարակի քիվերն ու զարդաքանդակները, հայկական ավանդական նախշերով, բերք ու բարիքի բարձրաքանդակներով գոտևորել շենքերը։ Գեղեցիկի յուրահատուկ զգացողությամբ քարտաշ վարպետի ընտանիքում հասակ էր առնում մոնումենտալիստը, որ քարի ու ժայռի մեջ պատկերներ էր տեսնում, ու հետո պիտի մարմին տար մտքում ծնված այդ պատկերներին։ Ու Նուրիջանյանը այն մարդն էր, որ ինքը մոնումենտալ աշխատանքները զգում էր, նա գիտեր, ոչ բոլոր քանդակագործներն են, որ կարող են մոնումենտալ աշխատանք անել, բայց Նուրիջանյանի մոտ արդեն ինքը գիտեր, իր գործը որ արել էր, արդեն նա գիտեր, ինչ քաշապահելու, ինչ տարածության, տես, բանը, տորքանգեղի քարը, ինքը կարար ավելի փռված, ավելի մեծ անել, չէ, բայց ինքը հաշվարկեր, պառուսը, քամիները այդ կողմից ուժեղա ձորից գալիս, նա գիտեր, որ արցանը, ախր, չէ որ էտի պիտի պահի։ Եվ այդ հաշվարկը մոնումենտալ, ոչ բոլոր քանդակագործներն են կարողանում այդ այնպես բանը սարքեին, այդ մոնումենտալ արձաններ դնեին։ Իսկ Նուրիջանյանի մոտ դա կար։ Նուրիջանյան քանդակագործ ինքնափոփ էր։ Պատմում են, որ հաճախ մեկուսանում էր շաբաթներով փակվում արվեստանոցում ու աշխատում։ Տենց այս բակից այս կողմից մտնում ենք եւ այստեղ արվեստանոցների շարք էր, որից մեկը հենց Կարլենի արվեստանոցն էր այս շարքում։ Ինքը չէր սիրում, որ կողմնակի մարդիկ մուտք գործեն իր արվեստանոց, մեծամասամբ իրեն ճանաչում էին որպես մզիկ։ Դե ես որ մտա արվեստանոց, իհարկե ես ինձ թույլ չէի տալ, որ ասեմ մզիկ, իր մտերիմ ընկերներն էին ասում, բայց իր բնավորության մեջ, ինչքան ես հիմա հիշում եմ և այնտեղ կայ արվեստանոցում, նա այդ բնավորությունը ուներ։ Ինքը շատ շոտկի մարդ էր Նուրիջանյանը և ճիշտ է, իրան որ ասում էին մզո էին ասում, ինչ որտեղ այդ իր բանի մեջ բռնում էր, էլի այդ քարակտերի մեջ, որ ինքը իրոք տենց էր, մզալ է, կգար, այդ հաշվարկներով, բանով։ Քանդակագործի լայն ու բազմաշերտ թեմաներում օթողային մեծածավալ ստեղծագործությունների միջով անցնում են Նրբիրան հայուհին, հյուրերին դիմավորող արև նվիրողը ծաղկաձորում և բերքը ձեռքերում Վսեմ հայուհին Դիլիջանում։ Կարլեն Նուրիջանյանը կերտել է հայ կերպարը իր առասպելական քանդակների մեջ և քնարական այդ կնոջ կերպարը ներկայացնելիս նա ամեն մի քանդակում, ամեն մի ստեղծագործության մեջ փորձել է ներդնել հայի տեսակը, հայի գենը։ Ամեն մի թեմա, ամեն մի այսպես սյուժե, ամեն մի գաղափար ունի իր արտահայտչալ լեզուն, մանավանդ քանդակագործության մեջ, երբ որ քանդակագործության խնդիրները այնքան սուղ են, այնքան ամփոփ են,
որ այդ ամփոփության մեջ պետք է արտահայտել, ուրեմն ինչքան կարևոր է արտաքին ձևը, ինչքան կարևոր է մեկնաբանությունները, ինչքան կարևոր է ինչպես անելը։ Նուրիջանյանը բազմաթիվ մոնումենտալ դեկորատիվ հուշարձաններ հեղինակեց, բայց սերունդներին ուղված վարպետի գլխավոր պատգամը հայոց պատմավիպական հերոսների կերպարներն էին, նրանց քարեղեն անմահացումը։ Ես չգիտեմ, թե իր մոտ ինչպես հասունացավ կամ ինչպես ճառագայթեց, ինչպես լուսավորեց այդ թեմաները, հայրենասիրական թեմաները, երևի թե հայ ժողովրդի զարթոնքի տարիներն էին կամ հետո պետք է գային այդ տարիները, բայց Կարլենը արդեն ձեռնամուխ էր եղել հայ էպոսների հերոսների կերպարանավորմանը։ Նրա մեջ հայրենասիրությունը շատ ամուր էր նստած։ Երևի պատահական չէր, որ հենց դիպլոմային աշխատանք իրականացրեց Մովսես Խորենացու արձանը, միջնաշխարհիկ աշխատանք, իր հանճարեղ հատկությունները առաջին անգամ ի հայտ եկան այդ ժամանակ։ Նա փափագում էր ստեղծել առասպելների այգի, բարձրադիր, ծառաշատ ճեմուղներով մի պուրակ, որտեղ խրող դարձանները կպատմեին մեր ոգու, պայքարի, ապրելու կամքի ու հույսերի մասին։ Ու տեղ պիտի լիներ մեր առասպելական հերոսների ալեյան պիտի լիներ։ Դա ինչ որ որոշել էին, ուրեմն բանում դնեին Մալաթիա Սեբաստիայի բանում, հետո որոշեցին Մասիվի այս այգին, որ կա, այդտեղից սկսվեր, մի ոտը լիներ փողոցի մի կողմը, մյուսը մեքենաները տակով անցնեին, ինքը հսկա, արձանը պիտի լիներ։ Սակայն իր ժամանակին հազիվ թե դա իրականանալի լիներ, այդտենց մեծությամբ, այդտենց որպես ռոդոսային քանդակ, նա հազիվ կարողանում էր, կարողացավ այս մեծությամբ այս գործերը իրականացնելու։ Լինելով խիստ գաղափարախոսական երկիր, պետք է ասել, որ յուրաքանչյուր հայի մեջ կար հայրենասիրությունը, անկախ զբաղեցրած պաշտոնից, սկսած Կենտկոմի առաջին քարտուղարից, վերջացրած ռուսաքսական յուրաքանչյուր գործիչ, հիմնականում բոլորի խորքում, ներսում, սրտի ներսում կար ազգանվեր աշխատանք, ազգասիրությունը, ամեն մեկը տեսանելի կամ անտեսանելի ձևով ուզում էր ինչ-որ մի բան առած լիներ մեր հայրենիքի պատմությունը պահպանելու համար։ Նոր արար աշխարհը պահանջում է նոր գաղափարներ, նոր հնարավորություններ, նոր հորիզոններ և նոր մասշտաբներ։ Բաքսին տեխնոլոգիական աշխարհին զուգահեռ ընդլայնում է իր քարտեզները, առաջարկելով նորը հնի փոխարեն։ Փոխարինեք ձեր հիմքածան նորով, վճարելով 160,000 դրամ պակաս Բաքսի Eco4S կածայի համար, ներկայացնելով հիմքածայի լուսանկարը։ Բաքսի անվտանգ կածաներ։ Մեծ լիկվիդացիա Վեգայում հոկտեմբերի 14-ից 17-ը։ Մեծ լիկվիդացիա կահույքի ամբողջ տեսականու համար Վեգա սրահներում եւ Vega.am online հիպերմարկետում։ Մանրամասները Vega.am։ 60-ականները բեկումնային էին խորհրդային Հայաստանի պատմության մեջ, ամբողջ սերնդի ժամանակաշրջաններ։ Ծիծեռնակաբերդում կառուցվում էր առաջին համաշխարհային պատերազմում հայ ժողովրդի զոհերի հուշարձանը։ Բոլորն էլ գիտեին, հայոց ցեղասպանության զոհերի հուշարձանն է։ Գրականության մեջ ձևավորվում էր խիզախ գեղարվեստական խոսքը։ Սովետահայ մշակույթը կարծես փորձում էր դուրս գալ համահարթեցումից և գոնե մի փոքր հայերեն շնչել։ Առաջնագիծ է նետվում նաև Դավիթ Բեկի ժառանգը, համոզված, որ իր առաքելությունն էլ մեր հերոսապատումները գալիք սերունդներին փոխանցելու մեջ է։ 60-ական, 70-ական թվականները հայ կերպարվեստի ամենաբուրըն շրջանն են եղել, կարող եմ ասել, եւ այդ շրջանի կարկարուն ներկայացուցիչներից մեկը եղել է Կարլեն Նուրիջանյանը, ում ստեղծագործությունները Հայաստանում կարելի է տարբեր տեղեր տեսնել, զմայլվել եւ հասկանալ, թե ինչ լուրջ քանդակագործի հետ գործ ունենք։
Վահագն վիշապաքարն առաջինն էր հայկական առասպելապատումից, որ մարմին առավ Նուրիջանյանի ձեռքով 1968 թվականներ։ Կարլե Նուրիջանյանի եղբայրը, Վահագն Նուրիջանյանը, մեր բարի պետական անսամբլի մեր բարում, մենք միշտ հանդիպում էինք իրենց տանը Նորքում, ինքը միշտ գալիս էր այդ ֆիլհարմոնիա, նստում էր, միշտ նայում էր, և մի օր այդ նայելուց թիրախը ոնց որ ես դարա, ասեց պետք է քանդակ անեմ, Վահագն վիշապը քաղա, ասեց ուզում եմ, որ դու լինես բնորդը, ասում ի՞նչ պետք է անեմ, ասեց կանգնես, սկսեց քանդակել, բան, այտենց երևի մեկ ամիս այտենց տևեց համարը, ուրախանում եմ էլ, հիշատակ էր, մեծ հիշատակ։ Երեխայի, բայց հիշում եմ խոսքերը մեծերի, ասում էին, Քոչարը մասնակցել է բացմանը և ասել է հիմա կարող է մեզ հանգիստ մահանալ, որտև կա այսպեսի քանդակագործ Կարլեն Նուրիջանյան։ Քերին դրանով շատ էր հպարտանում, միշտ դրա մասին խոսում էինք ու մեծ հպարտությամբ հիշում էր այդ մեծ վարպետի խոսքերը։ Իհարկե նրա ստեցագործությունների մեջ ինձ համար գոնե որպես քանդակագործ առանձնանում են երկուսը, մնում են որպես այսպես ցայտուն մի փայլատակող փարոսի նման մի բան, Վահագն վիշապաքաղը և Հայկ նահապետը։ Ըստ հեղինակի մտահղացման, առասպելների այգու մուտքն ազդարարող արձանախմբում հայոց նահապետի լայնադիր ոտքերի տակ պետք է Ասորեստանն ու Բաբելոնը խորհրդանշող առյուսների գլուխներ լինեին, բայց նրա երազանքն ավելին էր, քան խորհրդային իշխանությունների բացած թվացյալ լույսի դուռը։ Նուրիջանյանական հայաշունչ օլիմպոսը չպիտի կառուցվեր։ Գուցե երկ կար, գուցե կուսակցական վերնախավի առջև խոնարհվել էր պետք, բայց դա իրենը չէր, Կարլեն Նուրիջանյանը հրաժարվեց։ Նուրիջանյանը միակ մարդն էր, որ Լենին չէր քանդակել, կոմունիստական հասարակարգի ոչ մի հերոսի չէր մարմնավորել, չկա տենց բան, ինքը իր ամբողջ բանը այս մեր առասպելական բաներն էր, հերոսներն էին։ Այն ժամանակվա ղեկավարները խնդրում էին, ասում էին Կարլեն ընդունվիր կուսակցության շարքերը, որ ժողովրդականի կոչում ունենաս, որ հնարություն ունենաս ամբողջ աշխարհում մեր սփյուռքայությունը մեծ պահանջ ուներ նրա հետ հանդիպելու, շփվելու։ Ինքը ասում էր, չէ, ես չեմ ուզում ձեր սուտ կուսակցությունը, ես ծառայում եմ իմ ազգին, իմ ժողովրդին։ Արդեն պատրաստ էին դրդատարքայի և տոր կանգեղի հզոր արձանները, բայց կուսակցական վերնախավի դռները չբացվեցին։ Քանդակագործը չհանձնվեց, ժամանակն անցնում էր և անշունչ ապարները վարպետի ձեռքերում շարունակում էին աներևակայելի մարմնավորումներ ստանալ։ 60-ականներին Երևանը ընդարձակվում էր լայնությամբ և դեպի վեր։ 1972 թվականին նորաստեղծ խորհրդային շրջանի, ներկայիս Նոր Նորքի առաջին քարտուղար է նշանակվում Պավել Սաֆյանը։ Նրա կառավարման տարիներին Նոր Նորքը դարձավ Երևանի ծաղկուն թաղամասերից մեկը։ Հայրենանվեր պետական գործիչը խորը ակնածանքով էր վերաբերվում Նուրիջանյանի արվեստին, և Երևանի ամենաբարձրադիր թաղամասը, նոր հիմնադրված Նոր Նորքը դարձավ Նուրիջանյանի գլուխգործոցներից Հայկ նահապետ ու տորք անգեղ կոթողների պատվանդանը։ Բայց մինչ այդ արցանները քաղաքով մեկ երկար ճանապարհ անցան։ Ընձակոպ Հայկ նահապետը մի որոշ ժամանակ Մոսկվա կինոթատրոնի մոտ էր տեղադրված։ Վիշապաքաղ Վահագնը Լենինի պողոտայում Արգիշտի սրճարանի դիմացի մայթի պուրակում։ Թափառական կյանք ունեցավ Վահագն վիշապաքաղի արձանը, տարբեր տեղեր դրվեց, կարծում եմ, որ վերջապես ինքը հանգրվանեց շատ Էշմիածնի խճուղու վրա դեպի Եռաբլուր հետևի մասում, և խորհրդանշական է այդ իմաստով։ Սաֆյանի ղեկավարությամբ ընդամենը մեկ գիշերում բազմաթիվ խոչընդոտներ հաղթահարվեցին, և Հայկ նահապետի արձանը տեղափոխվեց Նոր Նորք, ու քաղաքի տարբեր վայրերում տեղադրվել տեղափոխվելուց հետո վերջապես գտավ իր հանգրվանը։ Առավոտյան մնում էր զեկուցել քաղսովետ, շրջանում արձան է տեղադրվել,
Ժամանակներն էին այդպիսին, կարգն այդպես էր։ Նոր նորքը սրտաբաց ընդունեց նաև Նուրիջանյանի տորք անգեղին։ Նախատեսված էր արցանի հարակից զորակը ջրով լցնել և ջրի վրա նավակներ կայանել, որ ամբողջանար առասպելական հայտնի դրվագը։ Տորքը թշնամական նավերի վրա ժայռեր է նետում։ Սակայն համարձակ այդ մտահղացումն էլ մնաց անկատար։ Իմ հիմնական հիշողություններն ու երևի էմոցիաները քանդակների հետ կապված մանկական են, որտեվ երեխա ժամանակ միշտ հիշում եմ, որ ես մասիվով եթե պիտի անցնեի, որը հաճախ չէր, բայց ես միշտ սպասում էի, որ այդ քանդակը պետքա տեսնեմ։ Ինձ թվում է դա շատ կարևոր է, որ հայ ազգը տեսնի և մեծանա այդ պատկերներով հերոսական, որ մենք ուժեղ ենք և կարող ենք ուժեղ լինել և ինչին պետքա ձգտենք, և ինքը հայի երևի ուժը մեջը դրած այն լավ կողմի ուժն է մեջը, ինձ թվում է, պատկերված, և ինձ թվում է կարևոր է, որ երեխաները մեծանան այդ տեսնելով, թե ինչին է պետք ձգտել, և ոչ միայն ֆիզիկապես, այլ հոգեպես, և որպես ազգովի ընդհանուր, որպես հասարակություն, և այլն։ Ինձ թվում է հերոսները հենց դրա համար են, ու դրա համար են հերոսներին պատկերում այդպիսին։ Եվ Կարլեն Նուրիջանյանը իր թողաժառանգությամբ այն երջանիկներից է, որ այսօր հայ քանդակագործության մեջ դեռ Կարլեն Նուրիջանյանի մասին դեռ երկար կխոսվի։ Շատ կցանկանայի, որ Կարլեն Նուրիջանյանի ստեղծագործությունները ավելի ներկայանալի վայրերում տեղադրվեին, քանի որ նրանք շատ մեծ ոգեշնչում ունեն իրենց մեջ։ Խորհրդային տարիներին քչերը գիտեին, որ Կարլենն անձամբ է հետևել արցանների տեղադրմանը ու կարևորել, որ հայկի լայնալիչ աղից արձակված նետն ու տորք անգեղի ձեռքի ժայռաբեկորն ուղված լինեն դեպի Թուրքիա։ Կարլեն Նուրիջանյանը 70-ական թվականներին մի հոյակապ արցան ստեղծեց Զորավար Անդրանիկին։ Ոչ մեկ չէր կարող իրավունք ունել բարձրաձայնել նրա անունը տալ, նրա անունը տալով կամ նրա մասին խոսելով մարդիկ կարող էին ունենալ բավականին լուրջ ընտրներ, պրոբլեմներ։ Բախեր կբռնեն, դու երեխաներ ունես, բան ասա, դու Անդրանիկի համար կարելի է մի երկու տարի էլ նստել բանտը, հիմա ինչը մեր հերոս Անդրանիկի համար, ասեց մենա գիշերները պիտի աշխատես, ցերեկները այդտեղ չի թույլատրվում, հանգարճական կբռնեն բանկաներ, մի հատ լքված կատյելնի էր, այդ կատյելնիում սարքեցինք 15 կվարտալ, ու մի օր գիշերը իրանք տանում են այդ կիսանդրին, ու տանում են վերին Սասնաշեն գյուղ, գիշերով կապը կտրում են, գյուղացիները կանգնում են, ճանապարհը փակում ու այդ գործը դնում են։ Ես իմ քերուն շատ էի սիրում ու իմ ողջ մանկությունը անցել է իր արվեստանոցում, դասերից հետո միշտ գնում էի իր մոտ, արվեստանոց օգնում էի ու միասին երկար-երկար ժամանակ էինք անցկացնում։ Ցավոք սրտի հիմնականում հանճարները ապրել իրենց կյանքը աննկատ, իրենց մահից հետո նոր դարձել են հայտնի, այդպիսին կարծում եմ իմ սիրելի քեռներ։ Կարլեն Նուրիջանյանը հանճարեղ քանդակագործ էր։ ½ թվականի փետրվարի 25-ին Երևանում արվեստանոց էր այրվում։ Կրակը վիշապի պես խժռեց այդպես էլ կյանք չառած կոթողների էսքիզները ու դրանց մարակերտները։ Կրակը խլեց ամեն ինչ, նաև այդ արվեստանոցում եղած կյանքը։ Կարլեն Նուրիջանյանը զոհվեց իր դեռևս չկերտված քանդակների հետ նույն սենյակում։ Գեղանկարիչ Ուղուբեն Ադալյանը, ով եղել է քանդակագործի մտերիմ ընկերներից մեկը, իր հուշերում գրում է. «Շտապում, շատ էր շտապում. Կարծես թե սիրտը վկայում էր, որ չի հասցնելու իր գործել իր նպատակը, ազգային էպոսը ներկայացնել մոնումենտալ արձաններով. Եվ թեև վաղաժամահն ընդհատեց քանդակագործի ստեղծագործ անդադրում որոնող մտքերով ու եղանդուն արարող ոգով լի կյանքը, բայց և այնպես Կարլեն Նուրիջանյանի այսօր մեզ հայտնի աշխատանքները, որոնք հագեցած են պայքարի ուժով, այսօր էլ ևս առիթ են տալիս խորհելու նրա մասին, որպես մի քանդակագործի, ով ծնունդ տվեց էպիկական ու ոգեղեն անմահ կերպարների»։
բազմաթիվ արժեքավոր ստեղծագործություններ, որոնք տեղադրված են Հայաստանի տարբեր վայրերում, բնակավայրերում, ի տարբերություն Հայկ Նահապետին եւ Վահագան Վիշապաքաղնի, հայտնի չեն ոչ միայն արտասահմանցիների, այլ նաեւ հայերի եւ հայաստանաբնակ մարդկանց համար։ Հուսով եմ, որ այսքան տարիներ անց մենք վերջապես կկարողանանք արժանին մատուցել վարպետին։ Մովսես Խորենացին, Կարլեն Նուրիջանյան ուսանողի ավարտական աշխատանքներ։ Քերթողը հայր խորենացու Քարեղեն գրկում էր քնել իր ստեղծագործական ճանապարհին դեռ առաջին քայլերն անող 20-ամյա հեղինակը։ Տասնամյակներ անց վարպետի մահից հետո Մովսես Խորենացու մեծադիր կոթողն անհետացավ։ Ոչ ոք չգիտի որտեղ է այն հիմա։ Պատմահոր արձանը հզոր ու յուրահատուկ մի քերթվածք պարզապես անհետացավ, ինչպես Կարլեն Նուրիջանյանի սրբազան երազանքը առասպելների այգին։ Ասեցի Կարլեն ջան, ասեցի քո ռամքեքիցդ պիտի մեհատ ինձ տաս, որպես հիշատակ։ Եվ սա, գիտեք ինչ եմ պահում, ոչ որպես շրջանակ, ինչ ասեմ, Կարլենից սա է մնացել ինձ հիշողություն, տեսեք թե նա ոնց էր փող աշխատում, եւ աշխատում էր գումարը, որպեսզի իր գաղափարները իրագործի։ Բրոնզով պատում էր, շատ գեղեցիկ էլի, այս թանգարաններում կարող պատայի եւ Լուվրում էր սենց մի հատ շրջանակ լիներ նկարի համար։